Եթերում օրալրատվականի գլխավոր թողարկումն է, բարև ձեզ, նախամարոտային ամենի մասին ինչ ներկայացնելու են։ ԵՏՄ երկրների հետ Հայաստանի ապրանքաշրջանառության անկումը շարունակվում է։ Մեր երկրի արտաքին առևտրաշրջանառությունը այս տարվա առաջին կիսամյակում նվազել է 20.6%-ով, այդ թվում ՄԱՊՀ երկրների հետ 22.5%-ով։ Թուրքերը պնդում են, որ կռվում են իսլամական պետության դեմ, բայց իրականում նրանք կռվում են Քուրդիստանի աշխատավորական կուսակցության դեմ։ Քուրդիստանի աշխատավորական կուսակցության առաջնորդ Ջեմիլ Բայքը Էրդողանին մեղադրում է իսլամական պետությունը հաբեկիչներին աջակցելու համար։ Սպանությունների, ինքնասպանությունների ու դժբախտ պատահարների մասին տեղեկատվությունը հոգեբանության վրա վատ ազդեցություն է թողնում։ Հոգեբանը խորհուրդ է տալիս զերծ մնալ դրանց մասսայական լուսաբանումից։ Իրանը մտադիր է Ուրմյան լիճը վերակենդանացնել Հայաստանից ու Վրաստանից բերված ջրով, այդ նպատակով համաձայնագրերը արդեն ստորագրված են։ Այսօր հայանվանի դերասան Երվանդ Մանարյանի ծննդյանօրն է։ Երևանի պետական տիկնիկային թատրոնի գլխավոր ռեժիսորը 91 տարեկանում էլ տարիների վաստակը փոխանցում է սերունդներին։ Առաջին կիսամյակի ցուցանիշները հրապարակելիս ազգային վիճակագրական ծառայությունը տեղեկացրել է, որ ֆինանսների նախարարությունից արդեն ստացել է ԵՏՄ երկրների միջև փոխադարձ առևտրի նախնական ցուցանիշները հունվար-հունիս ժամանակահատվածի համար։ Ըստ ԱԻԴ-ի Հայաստանի արտաքին առևտրաշրջանառությունը այս տարվա առաջին կիսամյակում նվազել է 20.6%-ով, այդ թվում ՄԱՊՀ երկրների հետ 22.5%-ով։ Նույն ժամանակահատվածում ԵՏՄ պետություններից Ռուսաստանի հետ Հայաստանի առևտրաշրջանառությունը նվազել է մոտ 22%-ով, Բելարուսի հետ 16.2%-ով, Ղազախստանի հետ 34.5%-ով, Հայաստանից դեպի Ռուսաստանի Դաշնություն արտահանման ծավալը նվազել է ավելի քան 47%-ով, դեպի Ղազախստան 33.3%-ով, իսկ դեպի Բելարուս 29.7%։ Իրանը մտադիր է Ուրմիա լիճը վերակենդանացնել Հայաստանից ու Վրաստանից բերած ջրով, ջուրը բերվելու է Սևանա լճից ու Քուրգետից ջրի մղման 3 կայանների միջոցով։ Հաշվի առնելով, որ Ուրմիա լճում ջրի ծավալը 36 միլիոն խորանարդ մետրից նվազել է մինչև 2 միլիոն խորանարդ մետր, պատգամավոր Ալիլուն նշել է, որ Զաբ և Արաքս գետերից ջուր բերելու տարբերակ չկա, իսկ Կասպից ծովը հեռու է, ինչպես նաև չափից շատ աղտոտված։ Նա նաև նշել է, որ նախագիծը կարող են իրականացնել 2 տարվա ընթացքում, Հայաստանի ու Վրաստանի հետ համաձայնագրերը արդեն ստորագրված են։ Լոռու մարզի Ալավերդի Նոյեմբերյան ավտոճանապարհի 4-րդ կիլոմետրին տեղի է ունեցել քարաթափում, ավտոճանապարհը դարձնելով միակողմանի երթևեկելի։ Պարզվել է, որ քարաթափումը տեղի է ունեցել Ալավերդի Նոյեմբերյան ավտոճանապարհի հատվածի 8-րդ կիլոմետրում։ Հրշեջ փրկարարներն արդեն բացել են ավտոճանապարհի մեծ մասը։ Մոսկվայի մարզի Իստրինսկի ջրամբարի մոտ օգոստոսի 8-ին տեղի ունեցած ավիաղետի հետևանքով 4 հայազգի զոհվածների թվում 2 երեխա կա. 8 տարեկան Էրիկ և 10 տարեկան Օֆելիա Գելչյանները, զոհված հայազգի մյուս 2 ուղևորներն են Լարիսա և Պավել Մանուկյանները։ Հիշեցնենք, որ վթարը տեղի է ունեցել օգոստոսի 8-ին ժամը 21:16-ի սահմաններում առայժմ չբացահայտված հանգամանքներում։ Բախվել են Սենսա 206 մակնիշի և Ռոբինսոն 44 մակնիշի ուղաթիռները։ Վթարի հետևանքով զոհվել են 2 օդաչու և 7 ուղևորներ։ Հեռուստատեսությամբ, օնլայն լրատվամիջոցներով սպանությունների, ինքնասպանությունների, վիրավորների ու դժբախտ պատահարների մասին մասսայական լուսաբանումը մարդու հոգեբանության վրա մեծ ազդեցություն է թողնում։ Այդ մասին այսօր նշել է հոգեբան Աննա Բադալյանը։ Ըստ նրա, դժբախտ պատահարների մասին լուսաբանումը ԶԼՄ-ներով ավելացել է։ Սոցիոլոգ Հարոն Ադիբեկյանի հավաստմամբ էլ նման պատահարների լուսաբանումը գովազդի էֆեկտ ունի ու մարդկանց համար կարող է օրինակ ծառայել։ Մանրամասները Սյուզի Ասատրյանի ռեպորտաժում։ Հեռուստատեսությամբ ցուցադրվող ցանկացած տեղեկատվություն դրական և բացասական հետևանքներ ունի մարդու հոգեբանության և ներաշխարի վրա։ Ավտովթարների, զոհերի և դաժան տեսարանների հաճախակի լուսաբանումը հասարակության համար կարող է ուսուցողական լինել, փաստում է հոգեբան Աննա Բադալյանը։ Եթե լաց ող պարյուն, ապա վաղ տագնապարյունության սանդղակը բավականին կարող է իջնել ու արդյունքում նույնիսկ անբացատրելի երևույթներ, եթե ինչով են բացատրում են մարդիկ, որոնք նյութը մատուցում են այդպես, որպեսզի լինի մարդիկ ավելի զգոն լինեն, ավելի, բայց հավատացեք, դրա փոխարեն ես վերջերս բավական շատ հետաքրքիր գովազդային, սոցիալական գովազդային հոլովակներ կան, որոնք ավելի զգոն կարող են դարձնել վարորդներին, եթե հիշում եք, այնտեղ ասենք մեծ հոլովակ է ճանապարհի եզրին, որտեղ բալիկն է ասում, հայրիկ, ես քեզ սպասում եմ։
Հոգեբանի կարծիքով սպանությունները, ինքնասպանությունները եւ նման օրինակ իրադարձությունները լուսաբանելիս այդ լուրը պետք է գրագետ լինի, նման նյութերը պատրաստելիս պետք է հոգեբանական հմտություններ կիրառել։ Այսօր դժբախտ պատահարների մասին լուրերը գրելիս ԶԼՄ-ները փորձում են ավելի հետաքրքիր դարձնել այն, ավելորդ մակդիրներ ավելացնելով, ինչը բացասական հետևանքներ է թողնում հասարակության ենթագիտակցության վրա։ Բացի այդ, լրագրողները հաճախ մոռանում են էթիկայի կանոնները։ Են քաղաքներում, որտեղ ասենք մեծ մեգապոլիսներում մարդ արարածը մենակ է ամբողջ շքեղության մեջ, շռալության ու շարժի մեջ, շատ հաճախ ինչ են անում, բարձրանում են կտուրն, ասում են ինձ նետում եմ, բայց արդյունքում ինքը չի էլ փորձ չի անում, չէ՞, լուրջ ինքնասպանության փորձ մտածված, այսպես կանխամտածված, ինքը լուրջ կարծես թե այդ ռիտուալն անում այդ արարողությունը, բայց իրականում այսպես կարծես բոլորի ուշադրությունը իր մոտ գրավելն է, հա, ներքևից կանգնում են բոլորը, ինքը դառնում է արդեն ավելի այսպես կենտրոնական բոլորի, հա, բոլորը խնդրում են, վայ պետք չի, զգոն եղի հանկարծ, կարծես բոլորի ուշադրության կենտրոնում է, բոլոր իր մասին հոգում է։ Մենք գտնում ենք մասնագիտական շրջանակներում քննարկումը պարտադիր է, որ կարողանան հասկանան պատճառների լուծումներ գտնել, իսկ հանրանորեն կամ հերուստատեսության դա բացահայտել, խոսել միջոցների, դեպքերի, բաների մասին, դա ուրեմն մեծ սխալ է եւ դա պետք չի անել։ Ցանկացած առողջ, կայտար, առույգ մարդ եւ նման տեղեկատվություն է լսում, նրա աշխատունակությունն ընկնում է, տրամադրությունն անկում է ապրում, նա ընկճվում է։ Ըստ մասնագետների ԶԼՄ-ներով պետք է բացառել ող բլացուկոս, ողբերգական իրավիճակներ ցույց տվող հաղորդումները, անդրադառնալով նաեւ վերջին շրջանում ծննդկանների մահացության դեպքերի զանգվածային լուսաբանմանը, մասնագետը նշեց, որ այդ երևույթը բերեց նրան, որ հազարավոր հղի կանայք սկսեցին վախենալ, մտածել, որ նույնը կարող է նաեւ իրենց հետ կատարվել եւ լարվածության մեջ հայտնվեցին։ Սյուզիա Սատրյան, Ֆելիքս Գալստյան, օրը լրատվական։ Այս տարի առողջարանային ջերմուկում գրեթե նույնքան հանգստացողներ կան, որքան անցած տարի էր, բայց ջերմուկցիներն արձանագրում են, որ այս տարի մի առանձնահատկություն ունի։ Հանգստացողներն ավելորդ ծախսեր չեն անում, միայն բուժվում են։ Ռեստորան սրճարանները դատարկ են, նվազել է անգամ ճոպանուղու եկամուտը։ Օգոստոսի 10-13-ն ընկած ժամանակահատվածում հանրապետության տարածքը կգտնվի արևադարձային տաք օդային հոսանքների ազդեցության գոտում։ Հատկապես հովտային և նախալեռնային գոտիներում սպասվում է բարձր ջերմային ֆոն և բարձր կարգի հրդեհավտանգ իրավիճակ։ Գյուղատնտեսական մշակաբույսերի մոտ կդիտվի ջրազրկում, որից խուսափելու համար անհրաժեշտ է խիստ կերպով վերահսկել ոռոգման ռեժիմը։ Մասնագետները խորհուրդ են տալիս խուսափել ֆիզիկական ակտիվությունից և արեգակի անմիջական ճառագայթների տակ գտնվելուց։ Երևանում օգոստոսի 10-14-ը սպասվում է առանձնատեղումների եղանակ։ Համահայկական խաղերի հերթական խաղային օրը ավարտվեց, հետաքրքիր ոչինչ բաց չթողնելու ցանկությունը մեր նկարահանող խմբին տարավ տղամարդկանց դասական վոլեյբոլի մեծամոր Պիրեի հանդիպմանը։ Իմ գործընկերների մասնագիտական հոտառությունը կրկին ճիշտ էր աշխատել, համահայկական խաղերում տարեդարձ էր նշվելու, սակայն մեր խմբին առավել ոգևորել էին մեծամորցիների համառությունն ու պատրաստակամությունը, ինչպես նաև հունահայերի սիրողական թիմի կամային բարձր հատկանիշներ ու երկրպագուների ոգևորությունը։ Մեծամոր Պիրեի հանդիպման ամենաուշագրավ դրվագները Գոհար Պետրոսյանն է ներկայացնում։ Համահայկական խաղերը դեռ չեն ավարտվել։ Արդեն մեկ շաբաթ է գրեթե ամբողջ աշխարհի մարզասեր հայությունը կենտրոնացած է հայրենիքում՝ միասնություն սպորտով կարգախոսի ներքո։ Մեր նկարահանող խումբն այսօր ցանկություն ուներ դիտելու որևէ հետաքրքիր հանդիպում, սակայն վերջինս այնպիսին էր, որ դա տեսագրելու և հեռուստադիտողին ցույց տալու հրապուրանքին չդիմացանք։ Տղամարդկանց դասական վոլեյբոլի մեծամոր Պիրեի հանդիպման ամենահետաքրքիր ու ամենաուշագրավ կադրերը ներկայացնում ենք առանց մեկնաբանության։ Պիրեիցիները ներկայացել էին սիրողական թիմով, այս կազմում ում ասես չես հանդիպի, արևելյան մարտարվեստի մարտիկից մինչև դահուկորտ ու մարմնամարզիկ,
Հանդիպման սկզբում առավելություն ունեին հունահայերը, մինչև խաղի վերջին ժոպեն միավորի համար պայքարային մղում, թե մեծամորցիները, թե պիրեիցիները։ Միավորների չնչին առավելության պարմավիրցիները հաղթեցին, խաղային լարված իրավիճակը հաղթողի ուրախությունն ու այլ մանրուքներ մի կողմ, բայց հունահայ երկրպագուների ոգևորությունից չվարակվել ուղղակի հնարավոր չէր։ Խաղի երկրորդ կեսին կրքերն այնքան թեժացան, որ երկրպագուները հանեցին շապիկները։ Ձախողում թե հաջող փոխանցում, կանոնների խախտում թե հաշվի ավելացում միևնույնն էր։ Դահլիճում ոգևորությունն ընդհանրապես չպակասեց։ Ոգևորությունը կրկնապատկվեց խաղի ավարտից հետո, երբ իրեցիները խաղադաշտ բերին տորթը, թեև տորթի համտեսումը միայն մեկին էր վիճակված։ Թիմի ամենաակտիվ խաղացողներից մեկի Վազգեն Սաֆուլյանի համար համահայկական 6-րդ խաղերը իսկական երատոնի են վերածվել։ Նախ սաները առաջին այցն է հայրենիք, հետևաբար նաև առաջին մասնակցությունը համահայկական խաղերին։ Բացի այդ, այսքան մարդաշատ տարեդարձ երբևէ չի ունեցել։ Այս պահին նա մի երազանք ունի։ Ուսանկե կալ համահայկական խաղերուն 7-րդ նորեն մասնակցենք եւ առաջին ելենք։ Համահայկական խաղերը ոչ միայն նպատակ ունեն աշխարհասփյուռ հայությանը եւս մեկ անգամ միավորելու, այլ նաեւ փորձի փոխանակման։ Պիրեիցի բասկետբոլիստներն, ովքեր իրենց ընկերների խաղին այսօր հետևել են հանդիսատեսի շարքերից, նկատել են, հայերի մոտ խաղային ворակները լավացել են։ Մեզի համար որ 17 տարեկան, միայն 17 տարեկան են, փորձարություն արենք, դեսանք խաղցանք ուժեղ խումբերու դեմ, եւ մեզի օգնեն մեզի Հունաստան, երբ որ ետ հերթանք, մեր խումբերուն խաղանք բասկետբոլ։ Արաջանիկյանը 21 տարեկան է, համաշխարհային խաղերին նա ներկայացել է ֆուտբոլի թիմի կազմում, թեև ֆուտբոլը նրա համար պարզապես հոբբի է։ 16 տարի գնեմ ջուջիցու, աշխարհին ես երրորդն եմ։ 56 կիլոգրամ քաշային մեր հայրենակիցը ջուջիցուի աշխարհի բրոնզե մեդալակիրն է։ Նա հույս ունի, որ մի օր էլ այս մարզաձևի համաշխարհային ստուգատեսերում հայերի կհանդիպի, ու ինչպես համահայկական խաղերի ընթացքում ձեռք սեղմումով ողջունում կամ շնորհավորում է մրցակիցներին, այնպես էլ կշնորհ Ավորի իր հայրենակցին աշխարհի առաջնության ոսկե մեդալը նվաճելու արթիվ։ Մեծամոր Պիրեի հանդիպումից հետո հունահայ պատվիրակությունը չդիտեց հաջորդ Երևան Ստեփանակերտ խաղը։ Նրանք շտապում էին Եռաբլուր։ Կոհար Պետրոսյան, Ֆելիքս Կալեստյան, օրելրատվական։ Միջազգային անցուդարձից Ստամբուլում ոստիկանության բաժնում ռումբ է պայթել, որի հետևանքով տուժել է 5 ոստիկան եւ 2 քաղաքացիական անձ։ Պայթյունից փլուզվել է 3 հարկանի շենքի մի մասը եւ հրդեհ է բռնկվել։ Բացի այդ, վնասվել է մոտակայքում գտնվող մոտ 20 մեքենա։ Ահաբեկչությունը տեղի է ունեցել թուրքական ուժերի եւ քրդական ժողովրդավարական կուսակցության մարտիկների միջև դարվածության պայմաններում։ Վերջին 2 շաբաթում թուրքական օթուժի կողմից քրդերի դիրքերի ռմբակոծությունների հետևանքով 390 մարդ է մահացել, մոտ 400-ը վիրավորվել։ Օրվա վերջում զինված հարձակումը ստանձնել է ժողովրդի պաշտպանություն միություն կոչվող կառույցը, որը Թվիթերի իր էջում հայտարարություն է տարածել, ստանձնելով Ստամբուլի Սարիերի ոստիկանատան դեմ 2 հարձակումների պատասխանատվությունը։ Կառույցը հայտնի է Իսլամական պետությունը հաբեկչական խմբավորումներին աջակցող թուրքական կազմակերպությունների դեմ հարձակումներով։ Օրվա միջազգային լրահոսը ամփոփել է իմ գործընկեր Նաիրա Պողոսյանը։ Ստամբուլում անհայտ անձիկ հարձակվել են ԱՄՆ հյուպատոսարանի վրա, հայտնում է CNN թուրքը։ Նշվում է, որ հարձակվողները կրակ են արձակել շենքի ուղությամբ։ Նախնական տեղեկություններով նրանց թվում եղել է 1 տղամարդ եւ 1 կին։ Դեպքի վայր ժամանած իրավապահները փոխհրաձգության մեջ են մտել, սակայն հարձակվողներին հաջողվել է փախչել։ Այս պահին տուժածների մասին որևէ տեղեկություն չկա։ Մեծ Բրիտանիայի արտաքին գործերի նախարար Ֆիլիփ Հեմոնդը հայտարարել է, որ Եվրամիության տարածքում հայտնված աֆրիկացի միգրանտների հոսքը սպառնում է Եվրամիության երկրների սոցիալական ապահովության համակարգին եւ կենսամակարդակին։ Նրա խոսքով Եվրամիությունը ի վիճակի չէ տեղավորել աֆրիկացի միլիոնավոր միգրանտների։ Հեմոնդը նաեւ ասել է, որ Եվրոպայում սահմանների անվտանգության ճգնաժամը կարող է լուծվել միայն բոլոր նրանց հայրենադարձման ճանապարհով, ովքեր իրավունք ունեն ապաստան պահանջել։ Վերջին ամիսներին տասնյակ հազարավոր միգրանտներ կյանքի համար վտանգավոր պայմաններում հատել են միջերկրական ծովը Եվրոպա հասնելու համար, նրանցից հազարավորները փորձել են Մեծ Բրիտանիա հասնել Ֆրանսիայից, Լամանշի տակով անցնող ստորգետնյա թունելով։
Քուրդիստանի աշխատավորական կուսակցության առաջնորդ Ջեմիլ Բայեքը Թուրքիայի նախագահին մեղադրել է քուրդ մարտիկների վրա հարձակումներում իսլամական պետություն ահաբեկչական խմբավորման աջակցություն ցուցաբերելու մեջ։ Թուրքերը պնդում են, որ կռվում են իսլամական պետության դեմ, բայց իրականում նրանք կռվում են Քուրդիստանի աշխատավորական կուսակցության դեմ, ասել է նա։ Այդ գործողություններում կուսակցության զինված թևի առաջնորդը ուղղակիորեն մեղադրել է Թուրքիայի նախագահին։ Իսլամական պետության սպանությունների հետևում կանգնած է Անձամ Բերդողանը, նրա նպատակը քրդերի առաջխաղացումը կանգնեցնելն է։ Դրանով նա շարժվում է իր նպատակի իրականացմանը՝ Թուրքիայի թուրքացմանը, ընդգծել է Բայեքը։ Չինաստանում սուդելոր թայֆունը առնվազն 14 մարդու մահվան պատճառ է դարձել, նրանց մեծ մասը 12 մարդ զոհվել է երկրի հարավարևելքի Վենչժոու քաղաքում, եւս երկուսը Լիշուի քաղաքում։ Սուդելոր թայֆունը ամենաուժգին տարերային աղետներից մեկն է, որը վերջին ժամանակներս պատուհասել է Չինաստանը։ Քամու արագությունը գերազանցել է ժամում 280 կիլոմետրը։ Ավելի վաղ հաղորդվել է, որ Չինաստանի հարավարևելքից թայֆունի պատճառով տարհանվել է ավելի քան 180 000 մարդ, բացի այդ տարերքը մոլեգնել է նաև հարևան Թայվանում։ Նայրա Պողոսյան, օրը լրատվական։ Այսօր օգոստոսի 10-ին հայ անվանի դերասան Երվանդ Մանարյանի ծննդյան օրն է։ Երվանդ Մանարյանը ծնվել է 1924 թվականին, սովորել է տեղի Հայկազյան դպրոցում, ապա Թերյանի ամերիկյան և պարսկական քոլեջներում։ 1946 թվականին ներգաղթել է Հայաստան սովորել Երևանի Գեղարվեստաթատերական ինստիտուտում։ Որպես դերասան և ռեժիսոր աշխատել է Երևանի Պարոնյանի անվան երաժշտական կոմեդիայի և Սունդուկյանի թատրոններում։ 1957-ից 59 թվականներին եղել է Հովհաննես Թումանյանի անվան տիկնիկային թատրոնի գլխավոր ռեժիսորը, այնուհետև Ֆագուլիս տիկնիկային թատրոն-ստուդիայի գեղարվեստական ղեկավարը։ Աշխատել է Երևանի փաստագրական ֆիլմերի ստուդիայում և Երևան կինոմիավորումում։ Երևանի պետական տիկնիկային թատրոնի գլխավոր ռեժիսորն է։ Շուշիում բացվել է Երվանդ Մանարյանի անվան տիկնիկային թատրոն։ Նա մարմնավորել է տարբեր հերոսների վավերագրական և գեղարվեստական ֆիլմերում, գրել է սցենարներ «Տժվժիկ», «Տերնուց առան», «Սպիտակ ափեր» և այլ ֆիլմերի համար։ Հայ ռեժիսոր Արտակի Գիթյանը նախատեսում է հայոց ցեղասպանության մասին անատոլիական պատմություն վերնագրով ֆիլմ նկարահանել, որտեղ կխաղան ֆրանսիական կինոյի հայտնի դեմքեր Ժերար Դեպարդիեն և Սամի Նասերին։ Ֆիլմի սցենարի հեղինակը Մարկ Արենն է, իսկ երաժշտությունը գրելու է Միշել Լեգրանը։ Նախատեսվում է, որ ֆիլմի նկարահանման աշխատանքները կմեկնարկեն 2015 թվականի նոյեմբերից։ Նկարահանումները կանցկացվեն Հայաստանում, Թուրքիայում, Ֆրանսիայում և Գերմանիայում։ Մշակութային մյուսնորությունները ներկայացնում ենք տեսաշարով։ Արցախի անկախության տոնի արթիվ Հայկական երկրորդ հանրապետությունում յուրահատուկ միջոցառում կանցկացվի։ Սեպտեմբերի 1-ին Ստեփանակերտի վերածննդի հրապարակում տեղի կունենա Ջուզեպե Վերդիի Ռեքվիեմի արցախյան պրեմիերան։ Իրադարձությանը մասնակցում են Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախումբը, Հայաստանի ազգային ակադեմիական երգչախումբը, Արցախի պետական վարակն և Մռակած կամերային երգչախմբերը։ Ի դեպ, մուտքն ազատ է։ Մոսկվայում օգոստոսի 13-ին մեկնարկող Վարենիա փառատոնի ժամանակ կցուցադրվի Ջանի Ռոդարի Չիպոլինո հայտնի հեքիաթի հիման վրա անվաչմուշտներով բալետ։ Բալետի բեմադրիչն է հայտնի գեղասահորդ Պյոտր Չերնիշովը։ Ներկայացման տևողությունը 50 րոպե է։ Մինչև օգոստոսի 23-ը շարունակվող փառատոնի շրջանակում օրական 2 անգամ արտասովոր ներկայացումը կցուցադրվի Մոսկվայի հեղափոխության հրապարակում։ Ռասել Փաուել անունով ամերիկացի նկարիչը կտավի կարիք չունի, դրա փոխարեն նա օգտագործում է իր ձեռքի ափը, որի վրա նկարում է հայտնի անձանց դիմանկարները։ Ռասելը ստեղծում է իր աշխատանքները շատ արագ, քանի որ դիմանկարի վերջնական արդյունքը կախված է աշխատանքի արագությունից։ Նկարիչը մի քանի շերտով ներկելեցնում և քանի դեռ այն չի չորացել, արտատպում է ձեռքի պատկերը սպիտակ թղթի վրա։ Ի վերջո Փաուելի ձեռքի գործերը միախառնվում են հայտնիների դիմագծերի հետ։ Ոչնչացման եզրին հայտնված իսպանական գյուղը, որը գտնվում է Կաստելյոն գավառի գյուղական տեղանքում, վերածվել է բաց երկնքի տակ պատկերասրահի։ Ֆանզարա գյուղում ընդամենը 300 բնակիչ կա։ Օրերս այստեղ անցկացվել է փողոցային արվեստի փառատոն, որի ժամանակ տների պատերը նկարների են վերածվել։ Նախաձեռնությունը պատկանում է տեղացիներից մեկին, ով այդ կերպ ցանկացել է նոր շունչ հաղորդել գյուղին, որտեղ դիտվում է երիտասարդ սերնդի արտահոսք։ Ծանրամարտի Եվրոպայի առաջնությունից մեր պատանիները վերադարձել են 6 ոսկե, 3 արծաթե և 1 բրոնզե մեդալով։ Նշենք, որ մեր հավաքականը Եվրոպայի առաջնությունում հանդես էր գալիս գլխավոր մարզիչ Էդուարդ Կիզողյանի, մարզիչներ Երվանդ Կիրակոսյանի ու Արման Ղազարյանի գլխավորությամբ։ Մարզաշխարհի մյուս կարևոր նորությունները ներկայացնում է իմ գործընկեր Գոհար Պետրոսյանը։
Բուլղարիայում ընթացող բրոնզկամարտի Եվրոպայի առաջնությունում Հայաստանի հավաքականի 3 մարզիկներ Արթուր Հովանիսյանը, Վլադիմիր Մարկարյանը, Նիկոլ Հարությունովը անհաջող մեկնարկ են ունեցել։ Նախնական փուլը չեն կարողացել հաղթահարել նաև Հենրիկ Սարգսյանն ու Ռաֆայել Սիմոնյանը։ Իսկ 75 կիլոգրամ քաշային Արման Հովիկյանը առավելության է հասել Հունաստանի ներկայացուցիչ Պավլոս Ցագրակոսի նկատմամբ։ Այսօր 1/8 եզրափակչում նրա մրցակիցը կլինի Թուրք Օսման Այդինը։ 1/8 եզրափակչում հանդես կգա նաև Հովանես Բաչկովը, ով կմենա մարտի դանյացի Հենոկ Վանդիլա Պոլսենի հետ։ Այսօր Եվրոպայի չեմպիոնի կոչման համար պայքարի մեջ կմտնի նաև 56 կիլոգրամ քաշային Արամ Ավաքյանը։ 3 ֆուտբոլի Գերմանիայի գավաթի խաղարկությունը հաջող մեկնարկեց Բորուսիան՝ 2-0 հաշվով հաղթանակ տոնելով Խեմնիցերի նկատմամբ։ Ինչպես նախորդ խաղում, այնպես էլ այս մեկում Մխիթարյանն աչքի ընկավ գոլով ու գոլային փոխանցմամբ։ Հենրիխի փայլուն փոխանցումն արդյունավետ ավարտին հասցրեց ու խաղի հաշիվը բացեց Պիեր-Էմերիկ Օբամեյանգը։ Իսկ 83-րդ րոպեին հաշիվը կրկնապատկեց Հենրիխ Մխիթարյանը։ Ընդամենը 2 օր առաջ Մարսելի գլխավոր մարզիչ Մարսելո Բիելսան հեռացավ ակումբից։ Ֆրանսիական ակումբի նոր գլխավոր մարզչի պաշտոնի հավակնորդներից մեկը Բորուսիայի նախկին մարզիչ Յուրգեն Կլոպն է։ Ակումբը հետաքրքրված է նաև Զինեդին Զիդանի, Էրիկ Գերեսի, Ֆրեդերիկ Անտոնետի և Պասկալ Դյուպրիի ծառայություններով։ Լոնդոնի Արսենալը ջանք չի խնայում Մադրիդի Ռեալի հարձակվող Կարիմ Բենզեմայի տրանսֆերը գնելու ուղղությամբ։ Արսենալի ղեկավարությունը պատրաստ է վճարել այնքան, ինչքան կպահանջի արքայական ակումբը։ Սպասվում է, որ տրանսֆերի արժեքը կկազմի 45 միլիոն ֆունտ ստերլինգ, իսկ Բենզեմայի համար կսահմանվի ամենաբարձր աշխատավարձը։ Այժմ Արսենալում ամենաբարձր վարձատրվողը գերմանացի կիսապաշտպան Մեսուտ Օզիլն է, որը ստանում է շաբաթական 150,000 ֆունտ ստերլինգ։ Օզիլի տրանսֆերն էլ արժեցել է շուրջ 43 միլիոն ֆունտ ստերլինգ։ Իսպանիայի Մալյորկայում թենիսի Ռաֆայել Նադալ ակադեմիան կգործարկվի 2016-ի մայիսից։ Ակադեմիայի ծառայությունների մեջ մտնում են ֆիզպատրաստություն, մարզումներ կորտում, հանդիպումներ հոգեբանների և ֆիզիոթերապևտների հետ։ Շաբաթականից մինչև 1 տարվա ուսումնական արժեքը 1830-ից մինչև 56,000 եվրո արժե։ Գոհար Պետրոսյան, օրալերատվական։ Այժմի համար նախատեսել էինք այսքանը, շարունակեք հետևել իրադարձությունների զարգացմանը մեր եթերում։ Ցտեսություն։